Սահմանամերձ գյուղերի և 16 միլիոնի ծրագիրը ինքը ակնհայտորեն ունի սոցիալական նշանակություն և մենք պարզապես ուզում ենք նաև աջակցել մեր այն քաղաքացիներին, ովքեր սոցիալական իրենց վիճակի բերումով բնակարան ունենալու, տուն կառուցելու հետ կապված դժվարություններ ունեն և մենք մարդու կարիքը և կոնկրետ տարածքի հետ ենք կապում, բայց այս ընթացքում բազմիցս առաջացել են խնդիրներ, որ մարդը ունի չկատարված պարտավորություններ ֆինանսական կազմակերպություններին կամ բանկերին կամ այսպես ասած սև ցուցակումը հարկադիրի տակ է եւ այլն եւ այլն։ Իհարկե մենք մյուս կողմից շատ բարդ ընտրություն է, որ ինչքանով մենք պետք է նման իրավիճակներում գտնվող անձանց աջակցենք, բայց քանի որ հարցը սոցիալական բնույթ ունի եւ հաշվի առնելով նաեւ այն, որ բնակարանը մեր պայմանով 10 տարի չի կարող օտարվել եւ վարկը փաստացի վերցնում է կառավարությունը եւ փաստացի փակում է կառավարությունը, այս դեպքում մենք մտածեցինք, որ սոցիալական որոշակի խմբերի համար, ովքեր սահմանամերձ գյուղերում են եւ այլն, այդ հանգամանքը չկապենք մեկը մյուսի հետ, հույս ունենալով, որ նաեւ մարդկանց այս սոցիալական աջակցությունը կխթանի նաեւ, որ հետագայում իրենց պարտավորությունները պատշաճ կատարեն կամ անկախ ամեն ինչից սահմանամերձ բնակավայրում ունենան տուն եւ կարողանան այդտեղ ապրել, իհարկե եթե համապատասխանում են ծրագրի չափանիշներին։ Մարդիկ պետք է իմանան, որ եթե 10 տարին լրանալուց հետո այդ պարտավորությունները փակված չլինեն, այդ բնակարանը, այդ տունը կարող է այո պարտավորությունների դիմաց օտարվել, վերցվել իրենցից եւ գուցե սա նաեւ լրացուցիչ խթան լինի, որպեսզի մարդիկ աշխատեն եւ նախկինում կուտակած իրենց պարտավորությունները փակեն։